փաստաթղթի ձևակերպումներին։ Ուստի, ես ձեզ հավաստիացնում եմ, մենք 5 օր շարունակ օպերայի հրապարակում քննարկում էինք մեր պահանջները, և դուք բոլորդ հավանություն էիք տվել այդ պահանջներին, բոլոր մեր պահանջները բավարարված են, հիմա, ես ձեզ կբացատրեմ այս Սումգայիթին վերաբերող որոշումը։ Դուք պահանջում եք, որ այստեղ անպայման նշվի ցեղասպանություն կամ գենոցիդ բառը։ Ես էլ եմ կողմնակից։ Ընկերներ, այստեղ, այս բանաձևում կատարված է մի հավելում, իմ պահանջում, այսինքն ձեր պահանջում, հենց այդ գերոցի հասկացությունը բնորոշելու համար, որն է այդ հավելումը, հայկական, սովետական, սոցիալիստական, հանրապետության, Գերագույն Սովետը դատապարտվում է 1988 թվականի փետրվարին Սումգայիթ քաղաքում, այստեղ ավելացվել է 3 բառ մեր պահանջը։ Սումգայիթ քաղաքում հայ բնակչության նկատմամբ կատարված ոչռագործությունները, այսինքն այստեղ նշված է, որ այդ ոչռագործությունները կատարվել են ազգային հատկանիշի հիման վրա։ Սա վերջապես հանդարտվել հանգստանալ մեր 4 անցյալ պայքարից, իսկ այժմ որպես գործնական Միքայել ես խնդրում եմ մեր ներկայացուցիչները հիմա կդնան օպերայի հրապարակ, և մեր ողջ ժողովրդի անունից կխնդրեն նստակույցի մասնակիցներին և հացադուլավողներին, որպեսզի դադարեցնեն իրենց ցույցը։ Ես ձեզ շնորհավորում եմ։ Պահանջվում է ցեղասպանությունը նշել որոշման մեջ։ Ախր ինչն է խանգարում ճշմարտությունն ասելուն։ Չէ՞ որ հայ ժողովուրդը հավատում է նոր ղեկավարի, ընկեր Գորբաչովի նոր քաղաքականությանը։ Բոլորին թվում էր, թե լարված իրավիճակը պիտի մեղմանա, բայց անասելի իրադարձությունները հաջորդում էին իրար։ Հուլիսի 5-ին աններելի հանցանք է կատարվել, այս անգամ ռուս բարձրաստիճան զինվորականի կողմից։ Ռուս անպատասխանատու գեներալը իր 300-ի հասնող զինվորներին հրամայում է նախ շրջապատել Զվարթնոց օդանավակայանը, որպեսի ոչ մեկը փախչելու առիթը չունենա, այնուհետև այդտեղ հավաքվածներին, ցուցարարներին և ուղևորներին հրամայում է նստել։ Ժողովուրդը, տեսնելով գազազած ղեկավարին, որոշում է ենթարկվել։ Բոլորը նստում են, բայց ինչ կատարվում է վատթարագույնը։ Ռուս գեներալը հրամայում է կրակ բաց թողնել ցուցարարների վրա
եւ հարվածել անխտիր, ինչով եւ ինչպես կարող են։ Ինչպես պատմում են ականատեսները, զինվորները փայտերով ու քարերով հարձակվում են, փշում են ապագիների մեծ մասը, վիրավորում շատ շատերին, որոնց մեծ դժվարությամբ տեղափոխում են հիվանդանոց։ Այդքան վայրագությունները տեսնելով, լուսանկարչական մեքենա ունեցող մի երիտասարդ սկսում է նկարել։ Այդ երիտասարդը Խաչիկ Զաքարյանն էր։ Երևի չգիտեր, որ արգելված է անմարդկային որևէ արարք նկարահանելը, չէ՞ որ դա անվայել ու խայտառակ փաստ է ընդդեմ խաղաղություն քարոզող երկրի։ Ու միայն այդ պատճառով նկարահանման ժամանակ չար գնդակով կտրում են անմեղ երիտասարդի կյանքի թելը։ Լսենք ականատեսներին։ Ну вот когда я, конечно, когда зашла в аэропорт, по времени очень часто показывают наш аэропорт, красавец аэропорт, красавец. А в этот момент аэропорт выпал после бомбежки. Приказ, мы должны освободить здание аэропорта. Потом, ну в общем, открываются ворота, там где депутатский вот, вход. Открываются эти ворота, и пошли, побежали солдаты. Ну, где-то ширинка, человек 10 в ряд, бегом, бегут с щитами, с дубинками, с автоматами, бегут все на второй этаж, там, где, значит, регистрационный зал. Ну, я оттуда не видел это, я только видел, как туда бежали солдаты. Но все дело в том, что в это время я услышал на армянском языке такой, ну, крикнули, что садитесь, настетик. Ну, я так и понял, что это делается для того, чтобы, значит, если люди сядут, то их никто не будет бить, трогать. То, в крайнем случае их там окружат, свяжут, вынесут с аэропорта, и на этом, видимо, все кончится. Но потом, вот как я узнал, даже те люди, которые все сели на пол, я не имею в виду бастующие, а ожидающие, там, провожающие, то ко всем им применили силу. Применяли силу, били дубинками. В общем, вы знаете, возмутительно. Возмутительно тем, что с таким количеством демонстрантов, которые здесь находились, и с таким количеством военных, солдат. Наверное, страны можно было завоевывать. Вы знаете, здесь, и причем объявили, что это войска МВД, в том смысле, что они подготовлены к таким событиям. Вы знаете, можно было просто этих демонстрантов окружить. Я не военный, но я так вот мыслю. Окружить и по одному человеку вывести, освободить аэропорт. То есть добиться того приказа, который был дан им. А при чем тут сила, при чем тут дубинки? Ну, тем более солдаты. Тем более, никто на солдат до этого ничего не бросал, не поднимал руки и так далее, и так далее. Ну, а дальше события, я только одно могу сказать. Увидев все это, я быстро спустился сверху, хотя у меня дежурство было с 9 часов, чтобы прийти сюда, в это здание. Но меня не пропустили, я пошел за пропуском, снова не пропускали. Увидел я несколько людей с кровью, которые бежали в сторону поселка Фаракяр. Ну, там даже я видел такое, что поддерживала скорая помощь и не пропускать скорую помощь. Но потом все-таки пропустили эту скорую, и этих больных, этих людей, пострадавших там, машину, их увезли. Вот вы сказали, что до того, как напасть, было предупреждение, и буквально сразу же, да, то есть не было дано времени для того, чтобы... Я в этот момент был на балконе, и все это видел, как, ну, сверху, как на ладони, все было видно. Я видел, как эта машина подъехала. Этот танцку менгерелинг неркем. Ничего. Говори, как ты. В общем, я сам лично присутствовал здесь. Был. Люди когда попрыгали, в крови они были полностью. А потом они закрывали весь аэропорт. Ими хлопали, они внимательно так не обратили на нас. А потом еще раз продолжали хлопать, они открывали. Короче, они отошли. Около 6 часов внезапно ворвались в аэропорт войска. Сначала окружили, оцепили.
чтобы никто никуда не смог убежать, потому что у нас здание круглое, и убежать никуда невозможно. Перекрыли все выходы? Перекрыли все выходы, и с третьей секции начали бить дубинками по седьмой секции. Потом в первый этаж ворвались через эскалаторы, и там, не щадя никого, начали бить. А сзади их шел генерал, какой-то генерал с окружением войсками. И кто, мы вот мы стояли в балконе, на балконе, и была команда с генералом, чтобы разогнать все нас. А и на солдаты начали камнями раскидать нас. И вот мы выбежали. Они камни вас кидали? Да, ну. А что, у них другого оружия не было? Нет, потому что мы были в балконе, не было достать, да. Снизу они кидали вас камни, да? Да. Кидали нас камнями, разбили все стекла. Ну, мы выбежали. Зал прибытия. Штаб стеган пухетсинг мер мекинай меч, гивандин, виравурин, ев шад арат керпов, айт андреви, лингропе, зетропе, мненеск, ахастресинг, анрапетакан гивандануц. Петакан пар, урем, усин, кахватер фотоаппарати ремена. Иск дук аппарата чек тесел? Аппарата теселем. Մինչև վերջ նկարահանվեց մեր թե Խաչատուր Զաքարյանին տեղափոխելը մեր մեքենայի մեջ, թե այդ գազարագույն մեքենայից տեղափոխելը, հանելը, դուրս բերելը, մինչև նույնիսկ հանրապետական հիվանդանոցում իջեցնելը նկարահանվել է։ Իսկ իր Խաչիկի ապարատը, Խաչիկի ապարատն է, վերցրեցին, շարունակեցին նկարելը։ Բայց ով էր այդ երիտասարդով չէր, որտեղ երեք ուղեկցող կային մեզ հետ, որ տեղափոխում ենք հիվանդանոց, երեք երիտասարդներին, որոնցից մեկը նկարահանում էր։ Ասում իրանք, Խաչիկի վրա կրակել են այն ժամանակի կուրնա նկարում էր։ Նկարելուց է։ Значит, они перенесли раненого в машину. Очень быстро, буквально за 5-6 минут, хотя был сильный дождь, в республиканскую больницу. Сопровождали трое раненого, значит, вместе с врачами. Очевидно, были близкие друзья. У Хачика, значит, был незнакомый, просто в этот момент были рядом. Как они говорят, Хачик был ранен в тот момент, когда фотографировал вот эту сцену избиения солдатами людей. И в этот момент он как раз получил вот эту пулю в висок. Тегасухелюц это нор парзвет, хетагаем нор. Մինիստրությունում իմացանք, որ ով է եղել վիրավորը և արդեն մահացած եղել, որ չի գիտեմ, կես ժամի ընթացքում ինչ մահացել է հիվանդանոցում, առանձնած էր ինչ ոչ մի տվյալներ երևի չունեմ ես ասում։ Իսկ դուք էլ եք այդ կրակությունը լսել։ Այո, հետադար ձևով դրեցին։ Այսինքն ցույց տալու ընթացքում ես նկատեցի, որ գլխուղեղը բացված էր։ Հետո բերեցի 5-6 րոպեում մեր բացահայտեց։ Բացվա այսպես կողմից չէ։ Ուղղակի առնասավ։ Սպիտակ է ճարպը ընկած էր նասիլկայի վրա։ Այդ ընթացքում вот, ну, рана была страшная, вытекала мозговая жидкость. Гитакцию на первом вчерашнем раненый был. Խաչիկ Զաքարյանին ժողովուրդը հրաժեշտ է տալիս օպերայի հրապարակում. Ինչպես հանդուրժի հայ ժողովուրդ այս ամենը, ախր քանի ուղղությամբ պետք է պայքարել. Սկո և բողոքի երթեր են տեղի ունենում. Այս անգամ Լենինի հրապարակում.